Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, ներկաներ, Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 196-րդ հոդվածի եւ հեռուստատեսության եւ ռադիոյի մասին օրենքի 43 հոդվածի համաձայն հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի անունից ներկայացնում եմ ձեզ հանձնաժողովի տարեկան գործունեության մասին հաղորդումը։ Այն ծավալով եւ բովանդակությամբ շատ ավելի ընդարձակ է, քան նախորդ տարիներին, հույսով եմ նաև ընդգրկուն եւ այլևս ֆորմալ բնույթ չի կրում։ Մենք այս հաղորդումը նաև դիտարկում ենք որպես հանրության հանդեպ հաշվետվություն, ուստի նաև շահագրգիռ ենք լայն քննարկման ոչ միայն խորհրդարանում, այլ նաև տարբեր հանրային հարթակներում։ Հատկացված ժամանակում ես կփորձեմ խոսել թեզավոր միայն կարևոր կետերի մասին, այսինքն խոսել հեռարձակող լրատվամիջոցների ազատության վիճակի մասին, խոսել հանձնաժողովի անկախության երաշխիքների մասին, լիցենզավորման գործընթացի մասին եւ առիթը օգտագործեմ խոսել նաեւ այդ ոլորտի առջև կանգնած խնդիրների եւ նրանց մեր կարծիքով հաղթահարման հնարավոր ուղիների մասին։ Առաջին 3 գլուխը ներկայացված տարեկան հաղորդման մեջ ներկայացվում են առաջի անգամ եւ առաջինը դա տեղեկատվության ազատության մասին է։ Ամենազարմանալին այն էր, որ որևէ անգամ տարեկան հաղորդումներին այդպիսի գլուխ չկար եւ երբ ապրիորի բոլորը հասկանում են, որ Հայաստանում հեռարձակող ընկերությունները ազատ են եւ այս գլխի այս հոդվածի նշելու որևէ կարևորություն չկար։ Այստեղ ես ձեր ուշադրությունը պետք է հրավիրեմ այն հանգամանքի վրա, որ համարությամբ նշված է, որ հանձնաժողովը ներկայացնում է տարեկան հաղորդում տեղեկատվության ազատության մասին, սա մի քիչ երևի սխալ ձևակերպում է, որտեղ ինչպես դուք շատ լավ գիտեք, տեղեկատվության ազատության թերմինը ունի իր հստակ իմաստը եւ վերաբերում է պետական եւ տեղական մարմիններում տեղեկատվական ստանալու մատչելիության եւ հնարավորության մասին։ Այդ առումով կարծում եմ, երբ որ համանդրական փոփոխությունների արդեն ժամանակը գա, այնտեղ պետք է այս ձևակերպումը փոխվի եւ խոսվի զանգվածային լրատվամիջոցների ազատության մասին եւ ես այդ կոնտեքստում կօգտագործեմ տեղեկատվական ազատություն դեֆինիցիան։ Տեսեք, 2018 թվականին, երբ հռչակվեցին նաև հիմնարար ժողովրդավարական սկզբունքներ, այն է անկախ լրատվամիջոցների անկախությունը իշխանությունից եւ պետությունից, իրենց արտահայտման իրավունքի երաշխիքը եւ լրատվամիջոցների գործերու չխառնվելու երաշխիքը ըստ մեր ուսումնասիրությունների այդ ժողովրդարական սկզբունքները առնվազն մեր ոլորտում պահպանվում են։ Եվ միջազգային կառույցների մենք տասնյակ այդպիսի եզրակացություններ եւ նամակներ ունենք, եւ Հայաստանում գործող մեդիափորձագետների եւ հանձնաժողովի ուսումնասիրությունները վկայում են այն մասին, որ Հայաստանի ներկայաշխանությունները պահում են այդ սկզբունքը։ Մենք այս տարվա հունվարին գրավոր դիմեցինք բոլոր հեռուստառադիոընկերություններին, լիցենզավորված հեռուստառադիոընկերություններին, որոնք գտնվում են հանձնաժողովի կարգավորման ներքո, միակ հարցադրումով արդյոք պետական որևէ օղակներ, իշխանության տարբեր ոլորտների ներկայացուցիչներ խառնվել են ձեր գործունեությանը, խմբագրական եւ պարտադրել են ինչ-ինչ քայլեր անել կամ չանել եւ բոլոր հեռուստաընկերությունները բացառությամբ մեկի մեզ պատասխանել էին, որ այդպիսի բան չի եղել եւ այդ մի հեռուստաընկերության անունը չեմ նշում, որովհետեւ նրանք չեն տվել այդ պաշտոնյայի անունը, չնայած մենք դրա մասին գիտենք եւ նաեւ ասեն, որ այդ պաշտոնյան այլևս չի աշխատում։ Այդ առումով էթիկայի կանոններից ելնելով այդ անունը մենք չենք տալիս, սակայն բոլորը նշել են, որ պետության կողմից որևէ միջամտություն
իրենց աշխատանքներին չի եղել։ Իհարկե եղել են բազմաթիվ բողոքներ, որոնց մասին կամ մի մասին դուք շատ լավ գիտեք, դա եւ պաշտոնյաների հրաժարվել այս կամ այն հեռարձակողի մոտ գնալը, հարցազրույցներ չտալը, բայց դա շատ լավ հասկանում եք, որ մեր հանձնաժողովի լիազորություններից դուրս է եւ կարգավորում որևէ երկրում դա չունի։ Սակայն իհարկե դա չի նշանակում, որ մենք խոսքի ազատության եւ լրատվամիջոցների անկախության մակարդակը Հայաստանում համարում ենք բավարար։ Առաջինը, որովհետեւ իշխանությունների չմիջամտալը հեռարձակողների աշխատանքներին լրատվամիջոցների որևէ կերպ չի նշանակում, որ նրանք անկախ են կամ ազատ են, որովհետեւ բացի իշխանություններից, բացի պետական մարմիններից կան բազմաթիվ այլ գործոններ եւ այս շուկայում բազմաթիվ այս ոլորտում խաղացողներ, որոնք թույլ չեն տալի, որպեսզի զարգանան իսկապես անկախ եւ ազատ մեդիաները։ Առաջի հերթին դա վերաբերվում է լրատվամիջոցների փայատերերին, հիմնադիրներին, բաժնետերերին, որոնք շատ հաճախ են ներազդում այդ լրատվամիջոցների տեղեկատվական քաղաքականությունը վրա, իրականացնում են ստվերային ֆինանսավորում, միջամտում են կադրային քաղաքականությունները եւ այդպիսով կողմնորոշում են այդ լրատվամիջոցների տեղեկատվական եւ խմբագրական քաղաքականությունը եւ մենք կարծում ենք, որ նոր օրենքը, որ այսօր մշակվում է, որոշ չափով կփորձի պատասխանել այդ հարցերին եւ լուծել այդ խնդիրները։ Եվս երկու օրինակ ուզում եմ բերեմ լրատվամիջոցների ազատության մասին, որոնք շատ ցցուն են։ Առաջինը, նախկինում նույնիսկ բաժնեմասի 1% չէր կարող օտարվել, փոխանցվել, վաճառվել առանց ամնավերին ատյանների գիտության եւ համաձայնության։ Բոլորը դրա մասին շատ լավ գիտեք, այդ որոշումները ընդունում էին, նշանակվում էին այդ հեռուստաընկերության պատասխանատուներ եւ այսպես թե այնպես կերպ այդ որոշումները իջեցնում էին հանձնաժողով։ Իսկ 2019 թվականին այս հաշվետու տարվա մեջ այդպիսի գործարքներ կատարել են մի շարք հեռուստաընկերություններ, 9 հեռարձակողներ, որոնց թվում նաեւ խոշորներ են ATV, Նոր Հայաստան, Armnews, 21 TV եւ այլն, եւ այդ գործարքները կատարվել են առանց իշխանությունների եւ հանձնաժողովի ոչ միայն միջամտության, այլ նաեւ հաճախ իրազեկման։ Մի մասին իհարկե մենք իմացել են, մեզ տեղեկացրել են, որտեվ միշտ այդպիսի գործարքներ ուղեկցվում են իրավական ապահովումով, որպեսզի այնտեղ սխալ ձևակերպներ չլինեն, այնուամենայնիվ իշխանությունները այդ լրատվամիջոցների առքուվաճառքի մեջ այսօր 2019 թվականին չի խառնվել, սա առաջինը, որպես օրինակ, եւ երկրորդը 2019 թվականի ընթացքում 5 լրատվամիջոց հեռարձակող հայցով հանձնաժողովի դեմ դիմել է հայցով դատարան։ Ես ուզում եմ ասել, որ 2001 թվականից սկսած, երբ ձևավորվեց հանձնաժողովը, որևէ անգամ լրատվամիջոցները հայցով չեն դիմել դատարան։ Գործող հեռուստա ռադիոընկերությունները դիմել է Ամեկ Պլյուսը, որը արդեն եթերազրկված էր, իսկ նախորդ տարի 5 հեռուստաընկերություն դատ էին տվել հանձնաժողովին։ Եվ սա շատ կարևոր ցուցիչ է ազատության եւ ժողովրդավարության, որովհետեւ հանձնաժողովի եւ լրատվամիջոցների, այսինքն կարգավորող մարմնի եւ լրատվամիջոցների հարաբերությունները այսօր լուծվում են ոչ թե կաբինետներում, ոչ թե ինչ-որ փոխհանձանությամբ գաղտնի, այլ միմիայն իրավական դաշտի միջոցով, սա երկրորդ ցուցիչն է, որը ես ուզում եի կարևորեի եւ ներկայացնեի ձեր ուշադրությանը։ Այնուամենայնիվ նորից պիտի կրկնեմ, որ մենք բավարար չեն գնահատում իրավիճակը այս բնագավառում եւ այդ ոչ բավարար իրավիճակի վրա գործում են տասնյակ գործոններ։ Առաջինը դա բավականին անկատար եւ թերի օրենսդրությունն է, որը հույսով ենք այս տարի արդեն կփոփոխվի եւ կընդունվի նոր արդիական
ներկա պահանջներին եւ 21-րդ դարի իրավիճակին համապատասխան օրենք, դա նաև գովազդային դաշտի կտրուկ անկումն է վերջի տարիների ընթացքում, որը թույլ չի տալի զարգանալ անկախ հեռուստա եւ ռադիո ընկերություններին եւ ավելի մեծ կախման մեջ է գցում իրենց փայտերերից, դա նաև ոչ հավասար պայմաններն են, որի մեջ գործում են լիցենզավորված հեռուստա ռադիո ընկերությունները եւ համացանցում ծառայություններ մատուցող տեսալզողական ընկերությունները, որովհետև եթե վերգետնյա, այսպես ասած, հեռարձակողները նրան գտնում են կոշտ վերահսկողության տակ եւ հեղինակային իրավունքի պաշտպանության առումով եւ լեզվի եւ օրենսդրորեն պատժելի արարքների բացակայությամբ, բռնության կոչեր, ռասական խտրականություն եւ այլն, ապա շատ լավ գիտեք, որ ինտերնետում, բաց դաշտերում այդ ամենը արվում է անարգելք, ինչը ցավոք եւ դա միայն Հայաստանի առանձնահատկությունը չի, այդպիսի դեղին լուրերը շատ ավելի հետաքրքիր են մարդկանց համար եւ այդ գովազդային հոսքերը ցավոք հեռուստաընկերություններից գնում են դեպի համացանց։ Սա մի խնդիր է, երկրորդ խնդիրը հեռուստա ռադիոընկերությունների, հեռարձակողների իրական հիմնադիրների բացահայտման մեխանիզմների բացակայությունն է, սակայն այստեղ էլ պետք է նշեմ, որ ըստ մեր եւ ինֆորմացիայի եւ ուսումնասիրությունների Հայաստանում այլևս մոնոպոլ վիճակ գոյություն չունի, որովհետեւ եթե 2018 թվականի սկզբին Հայաստանում մեկ ֆիզիկական անձի ձեռքում տարբեր անունների տակ գործում էին 4 խոշոր հեռուստաընկերություն, չհաշված այլ մեդիա հարթակները, ապա այսօր այդ իրավիճակը գոնե այսօր չկա։ Սա երկրորդը, որով կարևորվեց 2019 թվականը, եւ մենք կարծում ենք, որ դա է պատճառը, որ եւ եկամուտների, անկախ եկամուտների, գովազդային եկամուտների անկումը եւ օրենսդրական բացթողումները, որոնք թույլ չեն տալի հսկողություն իրականացնել հեռուստառադիոընկերությունների ֆինանսական հոսքերի վրա եւ իրական փայտերերի, բերում են այն իրավիճակին, երբ որոշ հեռուստառադիոընկերություններ նրանք անտեսում են հանրային շահը եւ իրենց բովանդակությամբ ծառայում են ավելի շատ քաղաքական ուժերին, ֆինանսատնտեսական խմբավորումներին եւ առանձին անհատներին, ինչը գոնե հանրային մուլտիպլեքսում պետք է բացառվի եւ դրա օրինակները աշխարհում կան։ Սա ազատության վերաբերյալ շատ կարճ մեր հանձնաժողովի անկախությունը եւ թամփացիկությունը։ Շատ լավ գիտեք, որ այս խնդիրը մշտապես եղել է հասարակության մտահոգության խնդիրներից մեկը, հանձնաժողովի կազմավորումից ի վեր, եւ ցավոք դա մեծ մասով համապատասխանում է իրականությանը, լինելով օրենսդրորեն անկախ, հանձնաժողովը միշտ ոչ ֆորմալ կերպով ղեկավարվել է այլ կաբինետներից, չնայած ես պետք է նշեմ, որ այդ իրականության հետ մեկտեղ նաեւ հասարակության մեջ ցավոք շատ ժամանակ գործում են նաեւ առասպելները, եւ կարծրատիպերը, այնուամենայնիվ շատ կարևոր որոշումներ, որը պետք է ընդուներ հանձնաժողովը, ընդունվում էին հանձնաժողովի գրասենյակից դուրս։ Եվ ամենայն պատասխանատվությամբ, որպես հանձնաժողովի նախագահ, ես պետք է ասեմ, որ 2019 թվականին այդպիսի բան չի եղել։ Իշխանության որևէ ճյուղ, որևէ անհատ, որևէ բարձրաստիճան պաշտոնյա, սկսած երկրի վարչապետից, նախագահից, օրենսդրական մարմնի ղեկավարներից որևէ մեկը ոչ միայն չի միջամտել, ընդհանրապես փորձել չի արել միջամտել մեր գործերին, դա միանշանակ է, եւ բոլոր որոշումները, որը հանձնաժողովը ընդունել է 2019 թվականին, ընդունել է անկախ, ազատ, ճնշումներից դուրս եւ պատասխանություն է կրել այդ որոշումների համար։ Եվ դա թույլ է տվել մեզ իսկապես ծավալվել անկախ գործունեությունը, մենք գործարկել ենք եւ նոր ժամանակակից կայքը, Facebook-յան էջը,
2019 թվականին հանձնաժողովը առաջի անգամ էլի իր ստեղծումից ի վեր պատրաստել է տասնյակ գծանկարներ, վերլուծություններ, այդ շուկայի ուսումնասիրություններ, մենք կազմել ենք բոլոր կաբելային հեռուստաընկերությունների եւ մարզային եւ քաղաքային եւ բոլոր հեռարձակողների քարտեզները, մենք առաջին անգամ ուսումնասիրել ենք լեզվի, օգտագործման, պետական լեզվի օգտագործման վիճակը այդ հեռարձակողների մեջ եւ մենք փոքր մասը միայն դիտելիության մասով մենք հավելվածի մեջ նշել ենք, որպեսզի դուք տեսնաք ինչ աշխատանք է կատարում հանձնաժողովը։ Բայց սակայն ես պետք է նշեմ, որ այնուամենայնիվ ըստ եւ եվրոպացի մասնագետների, որոնք սկսել են հաճախ այցելել հանձնաժողով եւ ըստ միջազգային փորձի լինելով օրենսդրորեն անկախ, այնուամենայնիվ հանձնաժողովը ունի այն ֆինանսական անկախությունը, որի նորմերը ընդունված են ամբողջ քաղաքակիրթ աշխարհում, որի մասին ես խոսամ, երբ որ հասնեմ մեր ֆինանսական հաշվետվությանը։ Ես այստեղ հաղորդման մեջ կա նաև նոր օրենքի ընդունման անհրաժեշտության հիմնավորումները, որի մասին ես ժամանակը նաև խնայելու համար չեմ խոսի, որովհետև ինչպես հայտնի է մշակվել է ազգային ժողովի աշխատանքային խմբի կողմից օրենքի նոր նախագիծ, որը կարծեմ նաև քննարկվելու է մյուս երարույի ժամանակ, եւ ես կարծում եմ այդ օրենքի նախագծի հեղինակները, որոնց մենք սերտ համագործակցել ենք եւ շատ շնորհակալ ենք այդ աշխատանքային խմբին մեր հետ աշխատելու համար, որը միշտ չէ որ լինում, նրանք շատ ավելի լավ կներկայացնան այն իմ կարծիքով շատ կարևոր էական փոփոխությունները, որոնք կատարվել են այս նոր օրինագծում։ Իսկ հիմա անցնեմ ազուտ այն թվերին հաղորդման մեջ, որը ես կարծում եմ կհետաքրքրի հարգարժան պատգամավորներին։ Բերեմ մի քանի թիվ ոլորտի վերաբերյալ 2019 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ Հայաստանում հեռարձակվել է 126 հեռուստա եւ ռադիոընկերություն։ Տրամադրված լիցենզիայի հիման վրա գործել է 100 հեռուստաընկերություն եւ 18 ռադիոընկերություն։ Ինչի է այդպես մեծ հեռուստաընկերությունների քանակը, որովհետև ըստ օրենքի, որի տրամաբանությունը մի քիչ հասկանալի չի, կաբելային մալոխային օպերատորները նույնպես լիցենզավորում են որպես հեռուստաընկերություններ։ Եվ Հայաստանում այսօր գործում է 69 կաբելային ընկերություն, որոնց մի մասին դուք շատ լավ գիտեք, դա Ucom, Rostelecom-ը խոշոր են, բայց նաև կան բազմաթիվ կաբելային օպերատորներ, որոնք գործում են մեկ կամ մի քանի մարզի տարածքներում եւ բավարարում են այդ բնակչության տեղեկատվական պահանջմունքները, հատկապես այն հեռավոր գյուղերում, որտեղ խոշոր կաբելային օպերատորների համար դեռ ձեռնտու չի այդ տարածք մտնել եւ տեսալասողական ծառայություններ մատուցել։ Թվային հեռարձակման ցանցով լիցենզիայի հիման վրա գործում է 22 հեռուստաընկերություն, այդ թվում 6 հանրապետական ծածկույթի, 9 մայրաքաղաքային եւ 7 տարածքային սփռման։ Գործում են նաեւ անալոգային տիրույթում 9 մարզային հեռուստաընկերություն։ Այստեղ պետք է ասեմ, որ 2019 թվականը շատ կարևոր էր նաեւ այն առումով, որ բոլոր հանրապետական եւ մայրաքաղաքային ծածկույթ ունեցող հեռուստաընկերությունները սկսեցին առաջին անգամ պատմության մեջ պահպանել այն դրույթը, որով հայրենական, այսինքն հայերեն լեզվով հաղորդումները պետք է կազմեն ամբողջ բովանդակության եթերային 55%-ից ոչ պակասը։ Եվ 2019 թվականին արդեն հայերեն լեզվով հաղորդումները հանրապետական եւ մայրաքաղաքային ծածկույթ ունեցող հեռուստաընկերություններում կազմում էին մոտ 70% միջինը։ Մոտ 70%, ինչը շատ կարևոր հանգամանք էր մեր լեզվական անվտանգության համար։ Հանրային հեռուստաընկերությունը բովանդակությունը
ինչպես գիտեք 100%-ով հայերեն լեզվով է, իսկ մյուս խոշոր հեռուստաընկերությունների, ինչպիսիք օրինակ Շանտն են, Արմենիան են կամ ATV-ն են, 2015 թվականին հայերեն բովանդակություն, հայերեն լեզվով բովանդակությունը կազմում է 85-ից 95%, ինչը Հայաստանի համար շատ լավ ցուցանիշ է։ Այստեղ պետք է խոսեմ, որտեղ շատ ժամանակ շարժումների առիթ եղավ այս տարվա հունվարին, ես պետք է ասեմ, պետք է ձեզ ներկայացնեմ նաև կաբելային ցանցերում գործող, հեռուստածրագրերի քանակը, այս բանը ձեր մոտ կա, քարտեզը տեսեք։ Ուրեմն կաբելային ցանցերում 2019 թվականին գործել է 59 հայաստանյան հեռուստածրագիր, 67 եվրոպական, 57 ԱՄՆ արտադրության, այլ տարածաշրջանների 5, որոնց մեջ օրինակ Ալ Ջազիրան է, արաբերեն լեզվով, եւ Ռուսաստանի Դաշնության արտադրության 209 ծրագիր։ Այսինքն հեռուստածրագրերի կաբելային ցանցերում մոտ 85%-ը բովանդակության, դա ռուսական արտադրության կոնտենտ է, բովանդակություն է, եւ այդ առումով ես ուզում եմ նորից հավաստիացնել, որ ռուսական արտադրության ծրագրերի հանդեպ որևէ խտրականություն չկա Հայաստանում եւ հանձնաժողովի կողմից, եւ նրանք կազմում են այդ կաբելային հեռուստաընկերությունների բովանդակության առույցի բաժինը։ Եվ այստեղ արդեն վտանգի տակ է մեր տեղեկատվական անվտանգությունը, որտեղ նույն կաբելային ցանցերում հայերեն լեզվով արտադրանքը կազմում է 15%, այլ լեզուներով 4% եւ 81%-ը հեռուստաարտադրանքի կաբելային ցանցերում դա ռուսերեն լեզվով է։ Եվ ես կարծում եմ, որ նոր մեր օրենսդրական կարգավորումները կբերեն նրան, որ հայերեն լեզվով բովանդակությունը արտադրանքը տարեց տարի կմեծանա, որովհետև օրենքը հստակ, նոր օրենքը կարծես հստակ սահմանափակումներ է դնում օտար լեզվով բովանդակության վրա, նաև կաբելային ցանցերում։ Ինչը իհարկե բերելու է որոշ այդ ծրագրերի ինքնարժեքի բարձրացմանը եւ միգուցե նույնիսկ որոշ կաբելային հեռուստածրագրերի միգուցե դուրս գալը շուկայից, սակայն մենք, երբ որ խոսում ենք հեղինակների հետ օրենքի, մենք կարծում ենք, որ այնուամենայնիվ դա արդարացված է, որովհետև շատ կարևոր խնդիր է լուծում Հայաստանում։ Ռադիոընկերություններ Հայաստանում գործում են 3 հանրապետական ծածկույթի, 13 մայրաքաղաքային ծածկույթի եւ 2 մարզային ռադիոընկերություն։ Լոռիում եւ Շիրակում։ Ինչի են այդպիսի օրենսդրական կարգավորումներ մենք հիմա չենք հասկանում, բայց ըստ օրենքի մարզային ռադիոընկերություններ կարող են գործել միայն Գյումրիում եւ միայն Լոռիում։ Ինչը հանձնաժողովի կարծիքով խոչընդոտում է այլ մարզերի իրավունքը բնակչության ստանալ տեղական բնակչությանը հետաքրքրող տեղեկատվություն եւ այս հարցը նորից լուծվում է նոր օրենսդրությամբ եւ այս դաշտը ազատականացում է եւ բոլոր մարզերը հաճախականությունների արկայության դեպքում, իսկ այդպիսի հաճախականությունները կան բոլոր մարզերում, նրանք կարող են արագացված կարգով ստանալ լիցենզիա եւ հեռարձակել տեղական հաղորդումներ։ Ամենամեծ խնդիրը ըստ հանձնաժողովի դա մարզային հեռուստաընկերությունների վիճակն է, որտեղ երևի գիտեք, որ օրենքով յուրաքանչյուր մարզ պետք է ունենա, կարող է ունենալ թվային մուլտիպլեքսում գործող տեղական հեռուստաընկերություն, սակայն ցավոք այդ տեղական հեռարձակումը Հայաստանում չի կայանում տարբեր պատճառներով, եթե նախկինում ամեն մարզում ինչ որ ֆինանսատնտեսական խմբի վրա կամ տեղական իշխանությունների վրա կամ տեղական գործարարի վրա դրված էր պարտականությունը, սնուցել ինչ որ գումարներով տեղական հեռուստաընկերությունները, քանի որ այդ մոդելը եւ կարծում եմ բոլորս կհամաձայնվենք, որ դա արատավոր մոդել էր եւ սխալ, այդ մոդելը չի գործում, ապա տեղական հեռուստաընկերությունները մարզերում
գովազդային շուկայի գրեթե բացակայության պայմաններում այդ հեռուստաընկերությունները չեն կատարում իրենց վրա վերցրած առաքելությունը, չեն նպաստում տեղական բնակչությանը, տեղական խնդիրների մասին, չեն նպաստում սոցիալիզացիային եւ շատ ժամանակ խախտելով օրենսդրությունը ցույց են տալի օտար մուլտֆիլմներ, ֆիլմեր, ոչ հայերեն եւ նույնիսկ շատ ժամանակ չունեն տեղական բովանդակության նորություններ եւ այսօր մենք չունենք տեղական հեռուստաընկերություններ Վայոց ձորում, Արագածոտնում, Արարատում։ Փառք Աստծո, որ մի շարք, այսպես ասած, էնտուզիաստների շնորհիվ սկսեց աշխատել Տաուշի մարզի հեռուստաընկերությունը, մարզային, որը այս մի ամիս է գործում եւ ցույց է տալի շատ լավ արդյունքներ, սակայն ըստ մեր չափումների, մարզային հեռուստաընկերությունները առանց պետության միջամտության նրանք կամ երկար չեն դիմանա այս շուկայում, կամ չեն կարողանա պատրաստել հանրօգուտ կոնտենտ տեղական բնակչության վրա։ Սա խնդիրներից մեկը, որ ես կուզենայի ծանոթ լինեիք, լիցենզավորման գործընթաց 2019 թվականին հանձնաժողով է ներկայացվել հեռուստածրագրերի կաբելային ցանցով հեռարձակման լիցենզիա ստանալու 15 դիմում, որից 3-ը մերժվել է փաստաթղթերի թերի գործարար ծրագրերի ոչ իրատեսական եւ չհիմնավորված լինելու հիմքով, տրամադրվել է հեռարձակման 12 լիցենզիա, դադարեցվել է 8 լիցենզիա եւ տեղական TV-ների անալոգային հեռարձակման 3 լիցենզիա։ Մի քիչ օրենքից դուրս էին անալոգային հեռարձակման գոտում գործող հեռուստաընկերությունները, որոնք 2010 թվականից լիցենզավորումից հետո թվային մուլտիպլեքսում ընդհանրապես չպետք է գործեին, բայց դա ընդհանրապես փողզիջում էր, որպեսզի նրանք միջև նոր մրցույթ մնան եւ ցավոք սրտի նրանք չեն կարողանում զրկված լինելով իրենց լսարանից, որտեղ անալոգային հեռուստատեսություն գրեթե ոչ մեկ չի նայում, չեն կարողանում համապատասխանել Հայաստանի օրենսդրությանը եւ մենք ստիպված էինք 2019 թվականին ետ կանչել մարզային հեռարձակում ունեցող 3 հեռուստաընկերությունների լիցենզիաներին, որը չբողոքարկվեց, որովհետև կարծում եմ այդ որոշումը ճիշտ էր։ Ես կարծում եմ ավելի լավ մարզերում մենք բոլորս ենք կարծում հանձնաժողովում, որ չլինի տեղական հեռարձակում, քան լինի տեղական հեռարձակում անորակ բովանդակության, արտասահմանյան անորակ առանց հեղինակային իրավունքների հաղորդումների, որոնք որևէ օգուտ մարզերի բնակչությանը չեն կարող բերել։ 2019 թվականին նաև շատ կարևոր էր, որ մենք հավելված 7-ում սա կա 13 թույլտվություն ենք տվել կաբելային ցանցերում սեփական հաղորդում ունենալու հեռուստաընկերություններին։ Ես պետք է ասեմ, որ նախկինում կաբելային ցանցերում թույլ չէր տվել, ոչ ֆորմալ թույլ չէր տրվում գործել հասարակական քաղաքական բովանդակություն ունեցող հեռուստածրագրերին, թույլ էր տվում, ինչպես գիտեք, եւ յուքոմում բավականին կան ֆիլմեր ցուցադրող հայկական կանալներ, երաժշտություն, բայց քաղաքական հասարակական հաղորդումներ թույլատրված չէին եւ միայն 2019 թվականին հանձնաժողովը թույլ տվեց թույլտվություն տվեց 13 հեռուստածրագրերի, ինչը նորից խոսում է այդ դաշտի լիակատար ազատակացման մասին։ Հեղինակային իրավունք, մենք վերջերս նամակ ստացանք եվրոպական հեղինակային իրավունքի վերգետնյա հեռարձակողների, կարգավորող մարմնից, որտեղ նրանք շնորհակալություն են հայտնում Հայաստանին հեղինակային իրավունքի նորմերի, կարգավորող մարմնի նորմերի խստացման համար եւ ես պետք է ասեմ, որ այսօր եւ մայրաքաղաքային եւ հանրապետական ծածկույթ ունեցող հեռուստաընկերությունները գրեթե չեն խախտում հեղինակային իրավունքը, ինչը շատ կարևոր է Հայաստանի համար եւ միջազգային վարկի համար եւ մեր նորմալ հարաբերությունների այդ դիստրիբյուտոր կազմակերպությունների։ Գրեթե այդպիսի խախտումներ չկան, եղել է հեղինակային իրավունքի խախտման 10 դեպք ամբողջ տարվա ընթացքում եւ մեր խիստ վերահսկողության պայմաններում 3 հեռուստաընկերության նկատմամբ կիրառվել է գրավոր նախազգուշացում, 2-ի նկատմամբ տուգանք,
որտեղ նրանք գրավոր նախազգաշացումից հետո մեկ տարվա ընթացքում նույն խախտումը կրկնել են եւ ինք հեռուստաընկերության նկատմամբ հարուցված վարչական վարույթները կարճվել են, որտեղ նրանք գնացել են եւ կնքել են համապատասխան պայմանագրերը։ Ես ուզում եմ ստեղ անպայման ասել, որ հանձնաժողովի խնդիրը չի անպայման ինչ որ թերություն կամ օրենքի խախտում կատարելուց միանգամից բաժել, մենք փորձում ենք ամենօրյա մշտական շփման ժամանակ ավելի շատ աշխատել հեռուստաընկերությունների հետ պրոֆիլակտիկ աշխատանքներ կատարել, որպեսզի հետագայում այդպիսի օրինախախտումները չլինեն, իմ ժամանակը սպրծավ կարծես,